Կարո Մարտիրոսյան, Արմդեյլի լրատվական գործակալությունից Արմինե Նավոյանն է հարցուղել, այս պահին պաշտպանիչ հագուստի ու դիմակների բավարար քանակ կա Արցախում, բուժաշխատողների համար հնարավոր է Հայաստանից բուժաշխատողներ հրավիրելու անհրաժեշտություն լինի։ Այս պահին այդպիսի անհրաժեշտություն չկա, բնական է, եթե լինեն ոչ ցանկալի զարգացումներ, այդ հնարավոր է ինչ-որ մի փուլում այդպիսի զարգացումներ նույնպես լինեն, կամ հակառակը հնարավոր է, որ այստեղից մենք հիվանդներին ուղարկենք Հայաստանի Հանրապետություն, ամենայն դեպս ես կարող եմ պետք է ես մեկ անգամ ընդգծել, որ բոլոր եղանակներով Հայաստանի Հանրապետության գործընկերները բազմիցս իրենց պատրաստակամությունը հայտնել են մեզ աջակցելու, թե նյութական, թե այսպես մասնագիտական առումով, բարեբախտաբար այս պահի դրությամբ այդպիսի կարիք դեպքերի քանակը և ծանրությունը այդպիսի անհրաժեշտություն չի առաջացնում։ Արցախի հանրային հեռուստատեսությունից Մարինե Մկրտչյանն է այսպիսի հարցադրում ուղում, մեր աշխատավարձը ձևավորում են նաև հոնորարներից, եթե նկարահանում չկա, չկա նաև հոնորար, որը կազմում է մեր եկամուտի կեսը, արտակարգ իրավիճակի պայմաններում գործատուն պարտավոր է վճարել մեր եկամուտ ամբողջությամբ, մտավախություն ունենք, որ կբավարարվեն աշխատավարձով, որն ընդամենը 85,000 դրամ է։ Ну, մասնավոր դեպք է, ընդհանուր առմամբ օրենսդրությունը սահմանում է, որ եթե նախ այդ հարցը գտնվում է գործատուի և աշխատակցի իրավարաբերությունների շրջանակներում, օրենսդրությունը սահմանում է նաև պարապորտի համար վճարում, բայց պետք է ընդգծեմ, որ պետությունը անմասն չի մնում, և այն դեպքերում, եթե անձին կորցնեն իրենց աշխատանքը, մենք նույնպես ներկայումս ուրեմն սահմանում ենք, սահմանել ենք այդպիսի միջոցառումներ, որոնք ուրեմն կաջակցեն, կոժանդակեն ծանր վիճակում գտնվող մեր քաղաքացիներին։ Ես կարող եմ դրանց վրա միջի ավելի մանրամասն կանգ առնել, որովհետև կարծում եմ նմանատիպ հարցեր էլի կլինեն, ուրեմն սահմանված կլինեն սոցիալական բնույթի 4 միջոցառում։ Առաջինի բովանդակությունը հետևյալն է, որ մարտի 1-ից մինչև մարտի 31-ը աշխատանքից ազատված անձանց համար, մասնավոր գործատուի կողմից աշխատանքից ազատված անձանց համար կվճարվի նվազագույն աշխատավարձի չափով միանվակ դրամական օգնություն, այսինքն 68,000 դրամ։ Դա առաջին միջոցառումն է։ Երկրորդը, դա այսինքն այդ միջոցառումները, այսինքն կա միջոցառումներ, որոնցից մեկն է կիրառվելու տվյալ անձանց նկատմամբ։ Կա նաև հնարավորություն, որ եթե ծնողները չեն աշխատում, ապա մեր երկրորդ միջոցառման համաձայն յուրաքանչյուր երեխայի համար վճարվում է 26,500 դրամ միանվակ նպաստ, էլի միանվակ դրամական օգնություն, իսկ եթե 4 և ավելի երեխաներ կան ընտանիքում, ապա անկախ այն փաստից աշխատում են ծնողները, թե չեն աշխատում, այդ դրամական օգնությունը կվճարվի։ Երրորդը վերաբերվում է նույնպես աշխատանքից ազատված դեպքերին, եթե ծնողներից երկուսն էլ ազատվել են աշխատանքից, կամ մեկը չէր աշխատում, իսկ մյուսը ազատվել է աշխատանքից այդ մարտ ամսվա ընթացքում, ապա մինչև 14 տարեկան յուրաքանչյուր երեխայի համար կվճարվի 100,000 դրամ միանվակ դրամական օգնություն։ Եվ չորրորդ միջոցառումը, դա չաշխատող հղի կանանց տրվող միանվակ դրամական օգնությունն է, եթե ամուսինները չեն աշխատում։ Այս 4 միջոցառումները, դրանց ավելի մանրամասն նկարագրությունը և կարգը, որի համաձայն պետք է այդ դրամական օգնությունները տրամադրվեն, ուրեմն վաղը կամ վաղը չէ մյուս օրը արդեն կհրապարակվեն մեր կայքում ծրագրի լիազոր մարմինն է լինելու աշխատանքի սոցիալական հարցերի և վերաբնակեցման նախարարությունը, իրենց կողմից է մշակվել այս նախագծերը և ներկայացված է արդեն Հանրապետության նախագահի ստորագրման, կարծում եմ, որ նախագահն արդեն կստորագրի երևի այսօր այդ որոշումները կամ վաղը, և արդեն մոտ օրերից ուժի մեջ կմտնեն։ Ու նաև մի շարք ծրագրեր կան գյուղատեսության մասով, եթե լինի նմանատիպ հարց, ես դրանց կան հարցեր տնտեսական բնույթի, ասենք տնտեսարող սուբյեկտներ կան, ասենք խանութի տերեր,
gerascutan sraheterer ovker asumen vor irents yekamutun nvazele hnaravor e artsunk inchpot mekhanizmner ajaktsyan tntesakan bnuti yerort espes bloki ashkat ajaktsyan tsragrere khnarkumen yes nshetsi inch inch patjarov hima kkrknem kani vor ampopvume vichakagrakan Եվ հարկային հաշվետվությունների, քանի որ հիմա այդ հաշվետվությունները ամփոփվում են, և մենք ուսումնասիրում ենք և վերլուծում ենք այդ հաշվետվությունները, որպեսզի կարողանանք ավելի նպատակային և հասարակական աջակցություն ցուցաբերել. Սակայն գյուղատնտեսության ոլորտի և սոցիալական ոլորտի աջակցության ծրագրերը արդեն պատրաստ են, և ես ներկայացրեցի սոցիալական ոլորտի աջակցության ծրագրերը. Հիմա կարճ կթվարկեմ նաև գյուղատնտեսության ոլորտի աջակցության ծրագրերը նույնպես, որպեսզի մեր քաղաքացիները տեղյակ լինեն դրանց մասին, ավելի մանրամասն գյուղատնտեսության նախարարության կողմից, թե ինտերնետի միջոցով, թե ուրեմն ասոլիսների միջոցով վաղվանից սկսած կտեղեկացվի մեր հանրությունը և կսկսեն հայտերի հավաքագրման գործընթացը։ Այդ գյուղատեսական ոլորտի միջոցառումները 6-ն են, կարճ թվարկեմ դրանք։ Առաջինը պետական աջակցության ծրագիրն է, որը վերաբերում է ջերմոցվող ջերմոցների համար անհատույց տրամադրվող գումարներին, որոնք 1 հեկտարի հաշվով միջայտ 2 միլիոն դրամ էր կազմում, այժմ այդ գումարը կկրկնապատկվի և կկազմի 4 միլիոն դրամ։ Ինչպես նաև անհատույց ֆինանսական միջոցներ կտրամադրվեն չջերմոցվող ջերմոցային տնտեսություններ զբաղվող հողօգտագործողներին 1 հեկտարի համար 2 միլիոն դրամի չափով։ Դա առաջին միջոցառումն է, երկրորդն է։ Բանջարեղեն և կարտոֆիլ մշակելու համար 1 հեկտարի դիմաց օգտագործողներին անհատույց տրամադրվող պետական աջակցության չափը ավելացվել է, այսինքն 200,000 դրամ և 150,000 դրամից ավելացվել է և սահմանվել է 300,000 դրամ երկու դեպքում էլ, և բանջարեղենի և կարտոֆիլի դեպքում, ու ծրագրի մեջ ներառվել է նաև լոբու մշակությունը։ Երրորդ միջոցառումը. Շրջանների բարձրադիր գոտում պտղատու այգիների հիմնադրման նպատակով ձեր կբերվեն և հողօգտագործողներին անհատույց կտրամադրվեն ուրեմն պտղատու ծառերի տնկիներ 5 հեկտարից մինչև 10 հեկտարի համար ուրեմն այգիներ հիմնադրելու նպատակով։ Չորրորդ միջոցառումը. Բանջարեղենի և միամյա մշակաբույսերի մշակության նպատակով ոռոգման ժամանակակից տեխնոլոգիաների տեղադրման համար արժեքի 100% չափով 1% փոխարության փոխարեն, սրանից հետո այդ փոխարության 50%-ը կտրամադրվի որպես դրամաշնոր, այսինքն փոխարությունը կսահմանի միայն մնացած 50%-ի համար։ Նաև կարճ ասեմ, որ ոռոգման կաթիլային համակարգով բազմամյա տնկարկների համար նույնպես աջակցություն կտրամադրվի նաև փոքր օգտագործողների համար մինչև 1 հեկտար, և վերջինը եգիպտացորենի սերմերի համար 50% սուբսիդավորման շեմը կբարձրացվի և կսահմանվի 60%-ի չափով։ Այս 6 միջոցառումները ուղղված են և տնտեսական վնասների նվազեցմանը, ինչպես նաև պարենային ապահովության բարձրացմանը, ու կարծում եմ, որ դա էական դեր կխաղա նաև ստեղծված ավելի դժվար ֆինանսատնտեսական պայմաններում, որոնք որ պատճառն են փաստորեն, որ ավելի փոքր, որոնք առաջացել են այս ամբողջ աշխարհում համաճարակի պատճառով։ Պարենային անվտանգության թեմայով հարցեր կային, փաստորեն այդ հարցերի պատասխանները տրվեց։ Ես ընթերցեմ Վարդանանք պաշտոնաթերթի գլխավոր խմբագիր Վովա Արզումանյանի հարցը։ Պարոն Մարտիրոսյան, գյուղական համայնքներում նախատեսվում է ախտահանիչ միջոցառումներ կազմակերպել մասշտաբային, կան համայնքներ, որտեղ ուշադրություն չի դարձվում այդ խնդրին։ Այո, իրականացվում են և իրականացվելու են, ուղղակի համատարած ախտահանումը ըստ բժիշկների ցուցումի այդքան արդյունավետ չէ, այսինքն ամբողջությամբ սա հանրապետություն ախտահանել հնարավոր չէ, հետո գիտեք, որ այդ ախտահանման այսպես օգտակարության ժամանակահատվածն է կարճ, բայց մենք այդ աշխատանքները անում ենք և շարունակելու ենք անենք կատարել ավելի համակարգված, այսինքն հիմնականում թիրախավորելով մարդաշատ վայրերը կամ այն տեղերը, որտեղ որ մարդիկ ավելի մեծ շփում ունեն
տարբեր ուրեմն մակերեսների հետ, որոնք որ կարող են վարակի տարածման միջոց դառնալ։ Հասմիկ Ծատրյան օգտատերն է հարցնում, պարոն Մարտիրոսյան, Արցախի վարակակիրների տեմպերը մտնում են Հայաստանի Հանրապետության ընդհանուր վարակվածների վիճակագրության մեջ, եւ եթե ոչ, ապա նշանակում է դա, որ Արցախի Հանրապետության թագավարակի տարածման վիճակագրությունը դուրս է համաշխարհային վիճակագրությունից։ Չեն մտնում Հայաստանի ընդհանուր վիճակագրության մեջ, չգիտեմ համաշխարհային ընդհանուր վիճակագրության մեջ որ տվյալներն են մտնում, չեմ կարող ասել, բարեբախտաբար մեր թվերը դեռևս փոքր են, որ ինչ-որ ազդեցություն ունենա այդ ընդհանուր համաշխարհային վիճակագրության վրա։ Կան հարցադրումներ, որոնք ընդհանրապես պարետի գործունեության հետ կապ չունեն, պարոն Մարտիրոսյան, այստեղ հարցնում են Ստեփանակերտից Երևան մեկնելու և վերադառնալու կարգ ու վերադառնալուց հետո ինքնամեկուսացման կարգն ու տեղը, այսպիսի հարցադրում կա։ Մենք պետք է գիտակցենք, որ բացի նրանից, որ գոյություն ունի արգելք, ուրեմն Արցախի Հանրապետություն մուտք գործելու, նաև Հայաստանի Հանրապետության պարետի որոշմամբ ընդհանուր Հայաստանի տարածքով տեղաշարժը սահմանափակված է, սահմանված է նաև բացառություններ, այնպես որ անձին պետք է իրենց որոշումները կայացնելիս հաշվի առնել նաև այդ հանգամանքը։ Ընդհանուր առմամբ Արցախի քաղաքացիները Արցախ մուտք գործելուց, այո, պետք է ենթարկվեն ինքնամեկուսացման ռեժիմի և պետք է խստորեն պահպանեն այդ ռեժիմը։ Ես արդեն նշեցի, որ վասկողության տեսակետից խնդրահարույց է որոշ չափով, և մարդիկ պետք է նաև ինքնուրույն այդ պահպանեն այդ ռեժիմը, որպեսզի թույլ չտան վարակի տարածմանը։ Այստեղ նաև այսպիսի հարցադրումներ կան, որոնք կարելի ամբողջացնել, պարոն Մարտիրոսյան, վարակի օջախների մասին, կան այդպիսի օջախներ, որտեղ են գտնվում, նորից են հարցնում օգտատերերը, մի քանի օգտատերեր անդրադառնում։ Վարակի օջախները հայտնի են, ես դրանք, մենք դրանց մասին ասել ենք մի քանի անգամ, մեկը Քաշաթաղի շրջանն էր, այսինքն Քաշաթաղի շրջանի Միրիկ գյուղն էր սկզբնաղբյուրը, և կարծես թե այդ օջախը մեզ հաջողվեց մեկուսացնել և մարել, այս պահի դրությամբ մենք կարող ենք արձանագրել, որ լրիվությամբ այդ օջախը մարված է, ունենք այդ վարակից երեք հիվանդացած անձինք, անձանցից երկուսը արդեն առողջացել են, երրորդը, ով որ գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, այս պահի դրությամբ դեռ լրիվությամբ չի առողջացել, բայց վիճակը նորմալ է, վիճակը հիվանդի վիճակը նորմալ է, և կարող եմ համարել, որ այդ ընդհանուր առմամբ այդ օջախը մարված է։ Մյուս օջախների առումով Քարվաճարի վերաբերյալ դեռևս շարունակում այդ օջախը գոյություն ունենալ, և դա էլի մեր վերահսկողության տակ է։ Երրորդը, դա Ասկերանի շրջանի Նորագյուղ համայնքի շուրջ օջախն է, որը ընդհանուր առմամբ չենք կարող օջախ համարել, քանի որ այնտեղ չի արձանագրվել հիվանդացության դեպք, այլ արձանագրվել է ուղղակի կոնտակտավորի, այսինքն այո, կոնտակտավորի հետ շփման դեպքեր, և այդ համայնքում, Նորագյուղում և մոտակա համայնքներում ուղղակի մենք ունենք ինքնամեկուսացված 17 քաղաքացիներ, որոնք կշարունակեն ինքնամեկուսացման մեջ գտնվել անկայն ժամանակ, այսինքն 14 օրյա ժամանակահատված, և որևէ ախտանիշի չհայտնելու դեպքում նույնպես դուրս կգան կարանտինից, և դրանով այդ օջախը նույնպես կհամարենք մարված։ Եթե հանկարծ լինեն որևէ դեպքեր հիվանդացության, ապա մենք արդեն դրան այդ օջախին կվերաբերվենք որպես իսկական օջախ, և նույնպես հաշվի կառնենք մեր աշխատանքներում։ Ծնողներն են այսպես անհանգստացած, մի քիչ կապված երեխաների տանը մնալու հետ, պարոն Մարտիրոսյան, հարցնում են, եթե երեխաները բակերում իրար հետ խաղում են, հանգիստ շփվում են, ինչու անհրաժեշտություն առաջացավ փակելու դպրոցները։ Նախ 60-ի տարածքներում շփվելը ավելի քիչ ռիսկային է,
Երկրորդը, կրթական ուսումնական հաստատություններում ավելի մեծ կուտակումները միշտ լինում, երրորդը, ամեն դեպքում խորհուրդ է տրվում երեխաներին քիչ լինեն դրսում կամ քիչ շփվեն մեկը մյուսի հետ. Բնականը մենք չունենք այս պահի դրությամբ այսպես պաշտոնական տեղաշարժի համանապակում, բայց բժիշկների կողմից խորհուրդ է տրվում հնարավորինս քիչ այսպես դուրս գալ և շփվել, ուրեմն լինել կամ մարդաշատ վայրերում, իսկ այդ անհրաժեշտության դեպքում պահպանել սոցիալական հեռավորությունը, այնպես որ պետք է երեխաներին նաև նույնպես հորդորել, որպեսզի հնարավորին չափ այդ կանոնները պահպանեն։ Եվս մեկ հարց է դրանով կապված, արդեն ալկոգելի, որոնք ապրանքը մատակարարում են ավելի մատչելի գնով, և դա այդ նույնպես արդյունավետ միջոց է, ընդհանուր առմամբ բժիշկները խորհուրդ են տալիս ցանկացած սպիրտային լուծույթ, որը 60-ից 80 գրադուս պանունի աստիճան սպիրտայնություն ունի, այդ բոլոր տեսակի լուծույթները կարող են օգտակար լինել։